Ժողովրդական երկը ազգի հարստությունն է, մեր կյանքի իմաստը։ Ես ողջունեցի ձեզ մաեստրո Վլադիլեն Բալյանի խոսքերով։ Ժողովրդական երկի ուղին է Շանթի եթերում։ Մեր այսօրվա հյուրը մի երիտասարդ է, ով անցավ այս ուղին 8 տարի առաջ։ Ասեմ ավելին, նա առաջին ներում դուք շնորհեցիք հաղթանակի դապտին։ Ժողովրդական երկիչ նախագծի առաջին եթերաշրջանի հաղթող Սևակ Ամրոյանն է մեր տաղավարում։ Ողջույն, Սևակ։ Բարոզես։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Տրամադրությունը վստահ եմ շատ լավ։ Շատ լավ։ Ինչ ես հիշում, 8 տարի առաջ 14 մասնակից, 3-ը Երևանից, մյուսները մարզերից, և փաստորեն դու ընկերացար նրանց հետ, ում հետ պիտի մոտ ապագայում մրցես։ Հա, բոլորի հետ լավ ընկերներ ենք առաջին հերթին եղել, հետո նոր նաև մրցույթի մասնակիցներ։ Ինչ հիշողություններ ունես, երբ ետ ես գնում։ Գուցե կան բաներ, որոնք այլ կերպ ուզեիր անել, գուցե պարզապես ուշերդ ջերմ են և ոչինչ չէիր ուզենա փոխել։ Չէ, որ արդեն տարիներ են անցել, հասունացել ես շատ բան այլ կերպ։ Իհարկե, 8 տարի է անցել, կարծում եմ կարելի էր ինչ-որ բաներ փոխել, շատ ավելի լավ կարելի էր երգել, բայց կարծում եմ հենց այն ժամանակ երևի շատ ավելի տարիքային է, բոլորս փոքր էինք և կարելի ասել այդքանը չէինք հասկանում, թե որտեղ ենք, ինչ ենք անում, այդքան լուրջ չէինք ընկալում, հետո տարիների ընթացքում, որ հետ ենք նայում, հասկանում ենք, որ իրոք շատ մեծ պրոյեկտ ենք անցել, շատ մեծ ճանապարհ ենք անցել։ Մասնավորապես, որ այն առաջինն էր և կարծում եմ, թե որքան էլ որ պատկերացնեիք, դժվար էր հասկանալ ինչի դա կվերածվի։ Հա, այդքան չենք պատկերացնում, թե որտեղ ենք եկել ու ինչ ենք անում, որովհետև նոր էր պրոյեկտը, չէր եղել ժողովրդական երգի ժանրում, մենք չգիտենք մեզանից ինչ է պահանջվում, մեզ ասում են այս երգերը շուտ պիտի հասցնեք սովորեք, մրցույթի կանոններից ելնելով մենք լինում էր 3-4 օրում 4 երգ էինք սովորում ու պիտի արդեն համերգով ներկայացնել ժողովրդին։ Եվ այդ տարիքում շատ ավելի բարդ էր, շատ ծանրաբեռնված էր, բոլորը ստենց հյուծվել էինք, միհարել էինք։ Տարիքը չէ, որ 16 տարեկան էիր դու այն ժամանակ և ուժերդ կարծես, թե շատ թարմ էին։ Թարմ էին, բայց կարծում եմ, որ ժողովրդական երգի առումով 16 տարեկանը դեռ շուտ է։ Հասունություն է, հասունությունը պետք, իհարկե, հասունությունը պետք է տարիքով եւ ու, չգիտեմ, ուղեղով մոտեցումն է փոխվում տարիների ընթացքում եւ իհարկե տարիների ընթացքում սովորելով ավելի ես զարգացնում երկելաձևդ, երկելաոճդ։ Շատ լավ, առաջարկում եմ վերադառնալ դեպի առաջին համերգ։ Առաջին համերգ եւ թիվ 13, սնահավատության փոխարեն հավատ սեփական ուժերին։ Եվ այսպես Աշոկ Ջիվանի, ընկեր։ Tashnaminera yur veragala jamana
Երկը Արաքինի մաքուր ընկերոջ եւ մաքուր ընկերության մասին է։ Ինչ էր պատկերացնում ընկերության մասին խոսելիս 16-ամյա Սևակը եւ ինչ է նա պատկերացնում այս մեծ գաղափարի մասին այսօր։ Պատասխանը դու արդ։ Ընկերության մասին հիմա չեմ հիշի այն ժամանակը, հիշեմ որ շատ ավելի ընկերասեր էի։ Միանշանակ շատ։ Քան այսօր։ Հա, քան այսօր։ Հիմա ավելի մի քիչ ուրիշ ձև, բնականաբար տարիները փոխվում են։ Այն ժամանակ շրջապատը շատ մեծ էր, չգիտեմ, իմ կողմից ամենայն դեպս շփումս բոլորի հետ էր ու շատ ջերմ էր։ Տարիների ընթացքում տարիները մաղում են ու Կողքից մնում են մարդիկ, ովքեր որ իրական ընկերներ են։ Ավազն է մաղվում, մնում են մեծ կտորները, որոնք որ իրականում ծանրություն ունեն, ավելի հղկվում են։ Այդպես, հիմա չեմ իշի կոնկրետ ոնց էի մոտենում, բայց շատ ավելի տարիների ընթացքում ավելի ժամանակի հարց է կարծում, ժամանակը ցույց տալիս, թե ով է արժանին կողքդ լինելու եւ իհարկե փոխադարձնալ։ Լավ ընկեր ես։ Կարծում եմ այո։ Իսկ ընկերներդ երբեք խոսել ես այդ մասին ընկերների հետ։ Բայց աշխատում եմ նվիրված լինեմ, ինչով կարամ օգնեմ միանշանակ եւ կարծում եմ, որ այս կյանքում ամեն ինչը պիտի լինի փոխադարձ, կարող ես սխալեմ կարծում, բայց իմ գաղափարը դա է, որ անգամ ժպիտը պիտի լինի փոխադարձ, որ բաց տեղ հիմա։ Բաց տեղեր չմնա հարաբերություններում։ Միանգամայն իրավացի ես։ Երկրորդ համերգի ժամանակ Սևակի հուզմունքը կրկնապատկվեց։ Հանկարծ չմոռանա երգի բառերը։ Պատճառը նաև այն էր, որ դահլիճում ներկա էր Աշուգի դուստրը։ Աշուգ Աշոտ, Հովսարեր, Մովսարեր։ Ես հիշում եմ մեր սարերի լանջերը, աղբյուրների սարջերի կանչերը։ Ես հիշում եմ մեր սարերի լանջերը, աղբյուրների սարջերը։
սևակ կցանկանայիք յետ բերել քո մանկությունը։ Չէ, չի ցանկանա մանկությունս յետ բերել։ Իհարկե լինում են որ յետ ես գնում, կարծում եմ մարդու կյանքի ընթացքում ամենաերջանիկ, ամենաանհոգ, ամենա, չգիտեմ, գեղեցիկ տարիները դա հենց մանկության տարիներն են, միջով պատանեկություն, հետո արդեն որ մտնում ես կյանքի երկրորդ փուլ, արդեն ավելի փորձում ես կայանալ, ձեռքբերումներ ունենալ, չգիտեմ, արդեն որոշում ես քո ուղին, ու կարծում եմ ամեն մի փուլը յուրովի հետաքրքիր է։ Առաջ վախենում էի, մտածում էի, հիմա էլ վախենում եմ ծերությունից, միակ վախս, որ հենց այդ ծերություն ապրելն է, որտեղ կյանքը շատ եմ սիրում։ Կարծում եմ շատ վաղ է սկսել վախենալ։ Չգիտեմ, երևի վաղ եմ սկսել, բայց մի լավ խոսքա, որ ասում է երկար ապրելու միակ միջոցը ծերանալն է, դրա համար չես փախչի, և կարծում եմ ամեն մի տարիքը իր համնու հոտն ունի։ Միանգամայն համաձայն եմ, կարծում եմ պիտի ապրել այնպես, որ ծերությունը ևս վայելես և ապսոսալու ոչ մի առիթ չունենաս չապրած օրերի համար այս դեպքում։ Հուսանք։ Շատ լավ։ Համերգների ժամանակ, ինչպես գիտեք, մշտապես ներկա էին պատվավոր հյուրեր։ Այս անգամ հրավիրված էր մաեստրո Վլադիմիր Բալյանը։ Ըստ նրա նախագիծն իր հետ բերեց առաքինություն և դաստիարակչական իմաստ։ Իսկ սևակն իր հետ բերեց Լյուդվիգ Դուրյանի և Խաչատուր Ավետիսյանի «Հովի երգը»։ Ի միջալոց փայլուն կատարում էր, նշեցին մասնագետները։ Դիտենք միասին։ Kezegan çu imangi
Որքան գիտեմ, քո սիրելի երգերից մեկն է, այո։ Այո, շատ եմ սիրում։ Հենց պրոյեկտի ընթացքում էլ շատ սիրելով երգեցի, բայց պրոյեկտից հետո դեռ առիթ չի եղել, որ անդրադառնամ այդ երգին։ Մինչ նախագիծը արդեն ծանոթ էր այդ երգին, թե նախագծի ընթացքում ծանոթացա։ Շատ, նախագծի ընթացքում։ Եվ միանգամից սիրեցիր։ Շատ։ Ինչու հետո չանդրադարձար։ Առիթ չի եղել ուղղակի, բայց կարծում եմ հետագայում կլինի անպայման։ Շատ լավ, ուսանք։ Ինչպես արդեն ասել ենք, ամեն համերգ նվիրված էր որևէ աշուղի կամ կոմպոզիտորի ստեղծագործություններին։ 5-րդ համերգին հնչեցին Սայաթնովայի «Սրտահույզի» երգերը։ Սայաթնովա, «Քանի որ ջանիմ»։ Ինչ է հարկավոր Սայաթնովա երգելու համար։ Կարծում եմ առաջինը հենց հասունություն, որը որ սկզբից էի շեշտում ժողովրդական երգ, աշխուհական երգ երգելու համար, որտեղ Սայաթնովան աշխուհական երգարվեստում
բարձր պլանկա է համարվում, առաջինը հենց ինձ համար։ Միանշանակ հասունություն և սեր կարծում եմ, որը որ Սայաթնովան Աննայի հանդեպ զգալով է երգել այդ երգերը և փորձել ներկայացնել այն, ինչ որ երգի հենց բուն իմաստն է, կարծում եմ, երգը ճիշտ տեղ հասցնել։ Բայց չէ՞ որ 16 տարեկան երիտասարդի համար դժվար է հասկանալ այդ խորն ու մեծ զգացմունքը։ Ինչն է քեզ օգնել այս դեպքում երգը ճիշտ ընկալելու, նախ եւ առաջ, հետո ճիշտ մատուցելու համար, որովհետեւ արձագանքները հիանալի էին։ Կարծում եմ հենց այդ ներքին բնությունը, որը որ ի վերուս լինում է մարդու մեջ, եթե համարենք, որ ամեն մեկը ինչ-որ մի միսիա ունենք, չէ՞, ինչ-որ մի միսիայի համար գալիս ենք երկիր, հենց այդ ներքին բնությունը, որը որ իմ մեջ եղել է, ժողովրդական երգի հանդեպ սերը առաջին հերթին, իսկ հետո նաև հասունությունը, ես հիմա չեմ հիշի այդ պահին ինչ է եղել, բայց առաջին հերթին մեծ սերը հենց այդ երգի հանդեպ։ Եվ հետո նաև աշխատասիրությունը ու մնացած այլ գործոնները, որոնք միանալով ինչ-որ արդյունք են տալի, որը գոհացնում է, հա, մարդկանց։ Համերգներից մեկից հետո դու նշեցիր, որ էստրադային ժանրը քոնը չէ, և որոշել ես անդավաճան մնալ ժողովրդական երգին։ Ինչն է տարբեր այդքան շատ, որ չէ՞ որ երգի չես, որը տարբեր ժանրերում պիտի կարողանա լավ երգի և ստացվում է քեզ մոտ, բայց ժողովրդական ավելի է քեզ գրավում, ի՞նչն է պատճառը, ի՞նչն է տարբերությունը։ Շատ լավ է, որ մարդ կարողանա բազմաժանր երգել, բայց կարծում եմ 8 տարի է անցել, ես մնում եմ իմ մտքին, որ էստրադա կոչված ժանրը իմը չէ, միանշանակ իմը չէ, չեմ բացառում, որ կարող է ինչ-որ այդ մոտիվներով ինչ-որ նմանատիպ երգ լինի, որը որ ժամանակի ընթացքում երգեմ, բայց այդ երգելավոճը իմը չի։ Շատ ավելի շատ սիրում եմ մեր ժողովրդական, աշուղական, կոմպոզիտորական, հայրենասիրական, իմը այդ պիտի անես այն, ինչ-որ հոգուց է գալիս ու գոնե անես այնպես, որ մի քիչ գոհ լինես քո արած աշխատանքից, կարծում եմ, եթե պիտի մոտենաս մի հատ երգի, որը որ քեզ էլ չգոհացնի երգելուց հետո, պետք չէ ինչ-որ գումար վաստակելու համար կամ ինչ-որ այլ առիթներից ելնելով անել։ Շատ լավ, ինչպես եւ խոստացավ, այնպես էլ մնաց անդավաճան ժողովրդական երգին եւ հաջորդ համերգի ժամանակ եւս մեկ անգամ փայլեց։ Նրան ձայնակցում էին անգամ հայ սուպերստարցիները, դահլիճում գտնվողները հիշեցին իրենց մայրերին։ Իմ մայրիկ Մխիթարքեցյան։ Garnananuş Zovze püri Teveri Sirtes takum Girk çahres Սաս քոնուր քնքուշ ձերքերի ես նորից նոր կյանք ապրեցի իմ մայրի Կացած քոնուր քնքուշ ձերքերի ես նորից նոր կյանք ապրեցի իմ մայրի Karnam bu iresin mayri Hınka bu iresin mayri Papak sertiz atnak büres im mayri
garnam bu iresi mayri hınka bu iresi mayri papak sertis katnah büresi mayri Tıvatiras, ambuç kanka imansa, yeshent manuk horknit. Anuş buyrit arpetat Anhok hava şaptum ey İmma Anuş buyrit arpeta Anhok hava şaptum ey İmma Garnam bu iresi mayri Hınka bu iresi mayri Papak sertis katnah büres İmmayri Garnam bu iresi mayri Hınka bu iresi Papak sertis katnah büresi mayri Mıhitari katnah büresi mayri Բոլոր համերգներին դահլիճում ներկա էր մայրդ, ինչ ասաց համերգից հետո? Այդ կոնկրետ համերգից հետո, երբ երգեցիր, կարծում եմ նրա մասին, նրա համար։ Այնքան դժվար է հիշել, ինչ ասեց։ Կարծում եմ ամենամեծ քննադատը հենց քննադատները իրանք են եղել տանը, իհարկե խորհուրդների տեսքով, և դա շատ միանշանակ օգնել է, որ չեն գովացել ու ասել, որ վերջ, ամենալավն ես կամ չգիտեմ ինչ։ Ասել են, թե կուզ իրանք պրոֆեսիոնալ չեն ես ասպարեզում, բայց ժողովրդը կարծում եմ ամենամեծ այդ առումով հասկացողն է ու իրենց աչքից ոչ մի բան ականջից ոչ մի բան չի վրիպում։ Իրանց խորհուրդներով միշտ օգնել են առաջին հերթին։ Նա լավ է կարծում եմ, չէ՞, որ տանը երբ դու ուժ ես ստանում, երբեմն լինում են ծնողները, որոնք միայն փնովում են, կամ լինում են ծնողները, որոնք միայն գովում են։ Ինչպիսին են քո ծնողները։ Երկուսն էլ արել են միանշանակ ու հիմա էլ, եթե ինչ-որ հարցով լինում է, որ իրենց դուրը չի գալիս, ասենք չգիտեմ, կատարման մեջ օրինակ ասում են, որ ես ինչ մասը, օրինակ կարող է կոնկրետ չասեմ, բայց ասեն ինչ-որ պրոբլեմ զգացի կամ սենց, և նաև ասեն, օրինակ ապրես, լավ էր։ Լավագույն գովեստի խոսքերն են կարծում եմ, որ ին հաստատ սպասում ես։ Միանշանակ։ Համոզված եմ, որ այս կատարումը դուք դեռ երկար կհիշեք։ Չափազանց հուզիչ էր։ Անգամ դահլիճում ներկա մի գեղեցիկին ողջ ընթացքում արտասվում էր ուրախությունից։ Այսպիսի հորովել, այն էլ երիտասարդների շուրթերից, վաղուց չէր լսվել։ Կոմիտաս, հորովել։
Volara yezo Kaşir, kaşir, usid mata, yezo ca. Oh.
Կատարումից հետո Աննա Մայլյանն ասաց, որ հորովելը պիտի երգի տղամարդ։ Ինչու ըստ քեզ։ Ես էլ եմ նույն գաղափարին, նույն մտքին, որ հորովելը միանշանակ տղամարդու երգ է։ Հենց թեկուզ բարերին եթե նայենք ավելի մանրամասն, հոլարա Եզո, երբ որ գյուղացին խոսել է, դիմել է Եզին, որպես չէ աշխատել են, չէ միասին, ու դիմել է որպես աղբեր ջան, կարծում եմ կինը չէր դիմի երբ պես, կնոչը չէր, չգիտեմ, կարծում եմ տղամարդու երգի ամեն դեպքում, դաշտում գործ անի, Եզի հետ խոսա, հենց հայ գյուղացու հայ մշակի երգն է կարծում եմ։ Բարի, ժողովրդական երգիչ նախագծի առաջին եթերաշրջանում 14 մասնակիցներից կիսաեզրափակիչ փուլ անցավ տղաների քարյակը, քանքարավոր քարյակը, քանքարավոր ընկեր, Աշուխ Ջիվանի, երգում է Սևա Կամրոյանը հանդիսատեսի հետ միասին։ Քանքարավոր ընկեր, ինձ մի նախանձի, գոյությունս գաղափարի վնաշեր, ես գեղականցին իմ բանջարը քո հանճարին ես խսիր եմ գործում, դու անդիր գորգեր, իզուր ես նեղանում, ինձնից մարդ ընկեր, ես եզներ եմ լծեր, Սայլապանս կարավարիտ ես սրտով հարգում է, պատվում Ջիվանի, դու մի ամիտ եղի, գնաքո բանի, նա չի կարող հասնել, խեղջ բլս բարձր սարիտ վնաշեր, վնաշեր,
չի կարող հասնել այն աստիճանին խեղճ բլուրս բարձր սարիդ վնաշել Քես քանքար, այսինքն տաղանդը ձեռք բերովի է թե բնատուր։ Երկուսն էլ, կարծում եմ տաղանդը լինում է իհարկե բնատուր, բայց այդ ամեն ինչի վրա կառուցել է պետք են ինչ որ այն ինչի համար դու ուզում ես պայքարես, հասնես որևիցե արդյունքի, այսինքն եթե տաղանդով չզբաղվես, ինչ որ աշխատասիրություն չլինի, կարծում եմ ճաշակ չլինի, չգիտեմ, մի քանի գործոններ պիտի միանան, միանշանակ տաղանդը հերիք չի, որ դու ինչ որ հեռուն գնաս։ Իսկ հնարավոր է չունենալ բնատուր տաղանդ, սակայն աշխատասիրության շնորհիվ գրավել այնպիսի բարձունքներ, որոնք շատ շատ տաղանդավոր, բայց ծույլիկ երկիչներ չեն հասնում դրան։ Կարծում եմ ոչ, այսինքն ինձ թվում է պիտի լինի տաղանդ, ամեն դեպքում ինչ-որ բան պիտի լինի, որի վրա կարելի է կառուցել, բայց համամիտ եմ, որ լինում են շատ տաղանդավորներ եւ ծույլության շնորհիվ։ Եվ ափսոս այդ տաղանդը որ ափսոս է, ափսոս, որ չեն հասնում ինչ-որ բանի։ Ուրախ եմ, որ քո դեպքում երկուսը մեկում է, եւ տաղանդը եւ աշխատասիրությունը։ Բացի ջիվանուց, ջավախցի եւս մեկ աշուղի երգեր տեղ գտան այս համերգի ժամանակ։ Ոստա Արմենակ, կամ ինչպես հայտնի է, աշուղ հավասի։ Գովք Յարիս, գովում եմ երիտասարդ, ով ընդամենը 16 տարեկան է։ Դիտենք միասին։ Ես էլ չգովեմ, իմ նասելի գովական ես դու, գովքի արժան ես դու, դառնան անուշիկ ցողիկներով բալասան ես դու, գովքի արժան ես դու, ծաղիկ, որ բացվեց մեն մի հատիկ, պարտեզի զարդեց, ողջ պարտեզի զարդեց. Սուսանես դու, ուրմունքը դանուշ անմահական, պատվական ես դու, եդեմական ես դու. Ով որ չունի քեզ պես բարեկամ, չի լինի երգիչ, երանդը նշատ քիչ, մեռած սրտերի սառնությունը դուրս կհանես դու, աշխուժ մուսանես դու, լսում եմ լեզու տանուշ բարերը տանգի, ցնցում է իմ հոգի, հաստատ հավասուս երկու տաղին երկարանես դու, հատուկ մուսանես դու, հաստատ հավասուս երկու տաղին երկարանես դու, հատուկ մուսանես դու. Երբ որ լսում եմ լեզու տանուշ բան,
Առաջին եթերաշրջանում բեմում միայն ժողովրդական նվագարաններ էին, սակայն երրորդ եթերաշրջանից սկսված ժողովրդական երգը նաև նոր շունչ ստացավ նոր երաժշտական գործիքների օգնությամբ։ Ինչպես ես դրան վերաբերվում այդ միքսին։ Շատ լավ եմ վերաբերվում, միանշանակ կարծում եմ պետք չի անել, այն ինչ որ տարիների ընթացքում միշտ եղել է։ Այսինքն միշտ նվագվել է հենց նույն ձև, իհարկե երկի մեղեդին իրավունք չունենք դիպչելու և փոխելու, ոնց որ գրվել է թող այդպես մնա, բայց կարծում եմ նոր շունչ ամեն դեպքում միշտ պետք է, որտեվ ժամանակը անցնում է, աշխարհը առաջ է գնում, կարելի է շատ ավելի նոր շունչ տրամադրել գործիքների միջոցով, նոր գործիքների, թեկուս ուրիշ, չգիտեմ, օրինակ լինում են դեպքեր, երբ որ ասենք ժողովրդական երգի մեջ սաքսոֆոն են օգտագործում և շատ ավելի հաճելի է դիտվում։ Իհարկե, եթե ճաշակով է արվում, միանշանակ դեմ չեմ։ Կարող ենք ասել, որ դրա շնորհիվ երիտասարդ սերունդը ավելի է մոտենում ժողովրդական երգին, սկսում է հետաքրքրվել և ինչ-որ հետաքրքիր բաներ է իր համար բացահայտում, իսկ եթե մնար հին գործիքավորմամբ, գուցե և չհետաքրքրվեր, թե ոչ, սիրողը միևնույնը սիրում է։ Կարող ենք ասել, իհարկե դա միանշանակ չի, բայց կարող ենք ասել, ճաշակի հարց է, օրինակ երիտասարդություն կա, որ հենց լսում է հենց այն երգը, որը որ երգվում է հենց ժողովրդական նվագարաններով, մեր ազգային, այսինքն Քյաման Չա Դուդուկ, Թարդապ, չգիտեմ, հենց այդ նվագարանները, որոնք մեր պրոյեկտի ժամանակ են եղել, մեզ նվագակցող, բայց նաև շատ այսօր ավելի մեծ մասը կարծում եմ երիտասարդության կարիք ունի շատ ավելի ժամանակակից ու նոր մոտեցման, այսինքն փորձնել է ցույց տալիս, որ եթե դու երգում ես Սայատնովա նոր մոտեցմամբ, երիտասարդությունը միանշանակ դա լսում է։ Շատ լավ, շարունակենք։ Հաջորդ համերգի ժամանակ դահլիճում ներկա էր մեծ գրող Ավետիք Իսահակյանի թորը։ Շատ պարտավորեցնող պահ էր հատկապես Սևակի համար։ Ավետիք Իսահակյան, երաժշտություն Գուրգեն Արուստամյանի, «Սիրեցի Յարստարան»։ Sirdar
Գիտեմ, որ շատ քչախոս ես եւ չափազան գախնապահ, մանավանդ երբ հարցը վերաբերվում է անձնական կյանքից, թե փոխվել ես։ Նույնն է։ Նույնն է ամեն ինչ։ Այո։ Հիմա արիմաստ է հարց տալ։ Միևնույնն է, պիտի հարցնեմ, աղջիկներին շատ հետաքրքրում է այդ հարցը, քո սիրելի հերոստադիտողներին, եւ այսպես զբաղված է սևակի սիրտը թե ոչ այսօր։ Ես չունեմ հիմա ընկերուհի, այսինքն լուրջ հարաբերությունների մեջ չեմ գտնվում, բայց մեծ ուրախությամբ ու սպասում եմ այն պահին, երբ որ կլինի այն մեկը, ում հետ իրոք ցանկանամ արդեն համատեղ ապրել, չգիտեմ, երեխա ունենալ, ու կարծում եմ, որ ամենամեծ երջանկությունը մարդ իր կյանքի ընթացքում գտնում է հենց ընտանիքում։ Դրա համար սպասում եմ, դեռ սպասում եմ։ Շատ լավ, սպասիր, սպասիր, հիմա աղջիկները պատրաստվեցին, բոլորն իմացան այդ կարևոր լուրը։ Անցնենք առաջ, ամփոփեմ Ազատ Գասպարյանի խոսքերով։ Նրանք ապացուցեցին, որ ժողովրդական երգը կարող է վերապրել։ Նրանք սևեռվեցին եւ դարձան ավելի պատասխանատու, շնորհիվ հեռուստաեթերի։ Եթերում ժողովրդական երգի ուղին է լսենք եւս մեկ կատարում։ Աշուղ Լեյլի, Սիրո Կանչ։ Կարևոր երգչի համար հաղթանակը։ Չէ՞ որ դու մասնակցում ես նախագծին, ունենում ես բազում լսարան, երգում ես բոլոր այն երգերը, որոնք գուցե եւ եթե չմասնակցեիր նախագծին, չկարողանայիր երգել, եւ այդ վերջի հաղթանակ բառը ինչու է այդքան կարևոր։ Իմ համար կարևոր չէ։
Հա։ Դե բնական է, որ հավտելես շատ հեշտ է այդպես ասել։ Չէ, կարծում եմ, եթե լինե երկրորդ կամ երրորդ տեղում նույն մտքին կմնայի։ Ամեն դեպքում մտածում եմ, որ ժողովուրդը միջև արդեն, չէ՞, պրոյեկտը մի քանի ամիս տևում է։ Միջև հաղթանակը արդեն իր մեջ ունի իր հաղթողին ու զուտ պրոյեկտի կանոններից ելնելով մեկը մի քիչ շատ ձայնի հավաքում, մեկը մի քիչ քիչ, եւ հետո փորձը ցույց է տալիս շատ ավելի այլ դեպքերում, որ հաղթողը տանը նստած է, իսկ չհաղթողները ապա ցույցում են, որ իրենք էին հաղթողը, չգիտեմ, կարծում եմ այդքան էլ կարևոր չի։ Բայց հաղթողը տանը նստած են, կարծում եմ քո մասին չէր, չէ՞, որովհետև գիտեմ, որ այս 8 տարիների ընթացքում շատ ակտիվ գործունեություն ես ծավալել։ Փորձում եմ աշխատել, հիմա կարող է մարդ լինի, որ ես խոսքից վիրավորվի, բայց կարծում եմ իմ միտքն է արտահայտում, ինչ որ ես եմ մտածում։ Զուտ կարծում եմ պրոյեկտի կանոնն է, որ ինչ որ մեկը պիտի հաղթի։ Իմ բոլոր ընկերները ունեն իրենց լսարանը, մեր պրոյեկտի բոլոր մասնակիցները, ամեն մեկը իր չափով, կարծում եմ։ Իր չափով սիրված է, իր չափով աշխատում է, մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ քիչ։ Մենք պրոյեկտում ունենք մասնակիցներ, ովքեր արդեն մենահամերգ են ունեցել, ես դեռ չեմ ունեցել, ես սիրով մասնակցել եմ իրենց համերգներին, ես սպասում եմ, երբ որ իմ պահը կհասունանա, եւ ես էլ կունենամ ու այդ երջանիկ օրը կապրեմ։ Դրա համար կարծում եմ, մեկս մի քիչ շատ, մեկս մի քիչ քիչ, բոլորս ամեն դեպքում ուրախ ենք, որ աշխատում ենք հենց մեր ժանրում, մեր սֆերայում ենք աշխատում, փառք Աստծո, որ ստիպված չենք գնալ ուրիշ աշխատանք կատարելու, երկում ենք հենց մեր ժանրում, հավատարիմ ենք մնում ինքներս մեզ, ամենաշատ ուրախացնող փաստը է դա։ Այս 8 տարիների ընթացքում ինչ ես հասցրել անել։ Գիտեմ, որ շատ-շատ բաներ, ցանկանում եմ, որ հերոստատիտողներ այս ասմացն իմանա, այնպես որ եթե դժվար չի, մի փոքր մանրամասներ։ Ավելի շատ շրջագայել ենք ես եւ ընկերներս։ Շանթ հերոստատիտողության նաեւ ուրիշ պրոյեկտների, Superstar, X Factor, ուրիշ պրոյեկտներից երկիչներ, որոնց հետ շատ ենք շրջագայել եւ իհարկե ուրիշ նաեւ համերգային նախագծերով եղել ենք տարբեր երկրներում, որի համար շատ ուրախ եմ, սիրում եմ շրջագայել։ Միացյալ Նահանգներում, Անգլիայում, Դուբայում երկրները շատ-շատ տարբեր են։ Ուրախ եմ, որ գնում ենք Սփյուռքին, հասցնում ենք ժողովրդական երգը, շփվում ենք իրենց հետ, ծանոթանում ենք իրենց առօրյային, թե ինչպես են պահում հենց հայի կերպարը մուսուլմանական կամ որևիցե մի այլ երկրում։ Օրինակ ես եղա, օրինակ Ուրուգվայում, եւ շատ ուրախ եմ, որ այդ երկրում փոքրաթիվ հայ համայնքով շատ հարգված համայնք ունենք եւ պահում են հենց հայի կերպարը, շատ ուրախ եմ։ Ես եւս շնորհակալություն ձեզ դրա համար, բոլորին, ովքեր իրոք պահում են հայի կերպարը, դա նաեւ ձեզնից է կախված, կարծում եմ։ Շնորհակալություն եւ իհարկե աշխատում ենք արդեն անհատական երգերի վրա, պատրաստում եմ ալբոմ ունենամ աշնանը։ Իրոք։ Հա, հիմա միակ նպատակս դա է, ամբողջ օրը ստուդիաներում եմ անցնում։ Արդեն ինձ թվում է հասունացել է պահը, որ կարելի աշխատանք ներկայացնել, այս 8 տարիների աշխատանքը ալբոմի եւ Պուճուր մենահամերգի տեսքով։ Ինչու Պուճուր։ Ալբոմի շրջանակներում Պուճուր, այսինքն ոչ թե դահլիճում, այլ ավելի ամփոփիչ, այսպես, ալբոմից մի քանի երգ, հա, ալբոմից մի քանի երգ, այդպես ընկերական միջավայր եւ նաեւ նրանք կմիանան, ովքեր սիրում են, գնահատում են։ Շատ լավ, մենք եւս կմիանանք, ինչ խոսք։ Իհարկե։ Եվ այսպես եկավ երկար սպասված եզրափակիչ փուլը։ Այս համերգից հետո ժողովուրդը պիտի ընտրեր հաղթողին, նախագծի ամենաժողովրդական երգչին։ Իսկ սևակը ընտրեց Շերամի «Նազ աղջիկը»։ Լսենք միասին։ Yeah.
Սեվակ, ինչ տվեցին այդ շրջագայությունները քեզ, ավելի մեծ լսարան, սեր, ջերմություն, փառատոններ, հաղթանակներ, ինչ? Մինչև շրջագայությունները, նախ նշեմ, որ ամեն ինչ շատ ուրախ եմ, որ սկսվեց հենց Շանթ հեռուստաընկերությունից, պրոյեկտը մեզ տվեց հնարավորություն հանդես գալու, շատ ավելի լավ էր, որ մենք պրոյեկտով հայտնի դարձանք ժողովրդին, քան իմ կարծիքով, քան թե ինչ-որ մի հատ տեսահոլովակ ունենայինք և մարդիկ դիտեին։ Պրոյեկտը օգնում է, որ մարդիկ քո առօրյան են դիտում, չգիտեմ, ամիսների ընթացքում ծանոթանում են քո երկին ու քեզ։ Շատ ուրախ եմ, որ մի պլան կա տվեց բոլորիս, ինչից եկավ, որ հենց պրոյեկտում թե մասնագետները, թե ժյուրիի անձնակազմը զբաղվում էին շատ լուրջ մարդիկ, այսինքն հենց պրոյեկտում աշխատում էին։ Եվ մեր երկարվեստում գտնվող, իհարկե, ժողովրդական այդ առումով, երկարվեստում գտնվող բոլոր այն երևի այդ բառը կարկառուն դեմքերը այստեղ նվիրյալներն էին հենց մեր հետ զբաղվում ու շատ ջերմությամբ էին զբաղվում, այսինքն փոխանցում էին այն, ինչ որ մեզ անհրաժեշտ է, բոլորս փոքր էինք տարիքով։ Շատ ուրախ եմ առաջին հերթին դրա համար, որ մեզ դրեցին մի հատ ուղու վրա, որից հետո պետք էր ահագին հեշտացավ, պետք էր շարժվել, աշխատել։ Եվ ուրախ եմ, որ հետո ու հիմա սկսվեցին հրավերները տարբեր այլ նախագծերից, այսինքն ուրիշ հեռուստաընկերություններից, ուրիշ հաղորդումներից, թե երկրից դուրս։ Եղան նաև համերգներ, օրինակ Սայաթնովա 300 շատ մեծ համերգ եղավ Կրեմլի սրահում, այնտեղ հրավիրվեցինք նաև մեր պրոյեկտից ես և Հայկուհին, և իհարկե Թովմաս Պողոսյանի աշուղական անսամբլի հետ մեկտեղ հանդես եկանք, երգեցինք Սայաթնովա, շատ ուրախ եմ նաև այդ պրոյեկտների համար, մեր համար երազանք էր Կրեմլում հայտնվելը։ Դրանից հետո եղավ նաև Armenian Music Awards մրցանակաբաշխությունը, որի ժամանակ ես ուղղակի հյուր եղա, շատ ուրախ եմ, որ ներկայացրեցի Շերամի երգերից մեկը, այսինքն գործընթաց է, որի հիմքը դրվել է հենց Շանթ TV-ում, դրա համար միանշանակ ուրախ եմ։ Շատ լավ, մենք այժմ ունենք հնարավորություն դիտել հատվածներ այս համերգներից, խնդրեմ։
Բարի երեկո։ Ասացիր, որ մենահամերգներ դեռ իհարկե չես ունեցել, բայց գիտեմ, որ ունես տեսահոլովակներ, մի փոքր պատմիր դրանց մասին։ Տեսահոլովակները 4-ն են,
դեռ պատրաստում եմ նաև 5-րդին շատ շուտով։ Կարծում եմ ալբոմի հետ, եթե հասցնեմ, ձայնասկավառակի հետ լինի։ Երկուսը դուետ են, երկուսը անհատական։ Առաջին տեսահոլովակը անդրադառնամ առաջին տեսահոլովակին, քանի որ որպես աշխատանք առաջիններ Անդրեի հետ Սիմոնյան Beautified խմբի մեներքիչ որոշեցինք անել տեսահոլովակը, ինքը որպես ռեժիսոր է հանդես եկել, բոլորը հարցնում էին ռոք երգիչ ու ժողովրդական երգ, առաջինը եղել ենք շատ լավ ընկերներ, հետո գաղափար ծնվեց, քանի որ երգը իմ կողմից շատ սիրվեց միանշանակ, ուր գնում էի այդ երգների երգում, իհարկե իմ կողմից շատ սիրված երգ է, որոշեցի, որ հենց առաջին տեսահոլովակը լինի այդ երգի հիման վրա։ Որոշեցինք Գյումրիում նկարահանել, մեկնեցինք Գյումրի աշխատանքային խմբով, երկու օր մնացինք այնտեղ, նկարահանեցինք իմ համար շատ հարազատ վայրերում, քանի որ ահավոր շատ սիրում եմ մեր մանկության տանգո ֆիլմը և ասենք շաբաթը մեկ դիտում եմ, շատ եմ սիրում, այնտեղ հատվածներ կա, այդ ֆիլմից հատվածներ կա, որտեղ նկարահանվել է հենց այդ տանը, գնացել ենք, գտել ենք այդ տունը, իհարկե պատահական, բայց ուրախ եմ դրա համար, օգտագործել ենք այդ հատվածները, այդպես։ Երկրորդ տեսահոլովակը։ Երկրորդը արդեն եղավ դուետի տեսքով երգիչ Մհերի հետ, Ցեղասպանությանը նվիրված, և Արա Գևորքյանի Ադանա երգի հիման վրա եղավ, նվիրվեց Ցեղասպանությանը, անցած տարի ենք մենք արել, երբ որ 99-ամյակներ։ Ադանա երգներ Արա Գևորքյանը սիրով համաձայնվեց, պրոյեկտ եղավ, դրանից հետո հաջորդեց տեսահոլովակի տեսքով երգ կար հայրենասիրական երգ Աղբերս ու ես, որը որ ես շատ սիրեցի, որը որ շատ երգված երգ է, այսինքն Սփյուռքում նամանավան շատ հայտնի է եղել, Գառնիկ Սարգսյան կա Սփյուռքի երգիչ, իրենից սովորելով, լսելով երգեցի ու կրկին ընդունվեց, որի համար շատ ուրախ եմ, իսկ չորրորդը Սոնայի հետ Շահագելդյան Սարի հովին մեռնեմ երգի վրա, երգը վաղուց կար, որոշեցինք անդրադառնանք, վերջերս ներկայացրեցինք հանդիսատեսին, այսպես, բայց մեկնարկը տրվեց հենց Միլաց հասնի երգից, որը որ հիմք հանդիսացավ մնացած աշխատանքներին։ Շատ լավ, այժմ առաջարկում եմ դիտել տեսահոլովակը միասին, ինչից հետո կշարունակենք զրույցը, դիտենք։ Շատ եմ լացել սիրելիս, դու մի կարծիր, պաղեմ այսպես ու գորոս, սիրտս լիքն է լսված եղել վերքերով, սպիների Սե կարցրաց է սիրելի Հոգնել եմ ես ծավոտ դավոտ սրերից Ամենքի դեմ սիրտս բացած Ես ավաղ սիրտ եմ կարծել,
չեղ կրծքի դա Իսկ ես ավաղ սիրտ եմ կարծել սիրելի Սևակինչ կավելացնես ամփոփելով մեր հանդիպումը։ Մի միայն շնորհակալական խոսքեր, առաջինը Շանթ հեռուստաընկերությունը, որտեղից որ սկսվեց ճանապարհս երկարվեստ ու հետո անուններ չնշեմ, բայց այն անհատներին, այն մարդկանց, ովքեր իմ կողքին են եղել միշտ, այն հանդիսատեսին, որ միշտ իր ջերմ խոսքերով ու ծափահարություններով ողջունել է, աշխատում ենք միմիայն իրեն ճպիտների եւ իրեն ծափահարությունների համար, կարծում եմ մեր նպատակը առաջին հերթին հենց դա է, այսինքն աշխատանքի հենց այն բերկրանքը ապրելու այդ պահը, որ ծափահարությունների տեսքով է ստանում։ Շնորհակալ եմ բոլորին։ Մենք եւս շնորհակալ ենք քեզ, հաջողություն եմ մաղթում, հուսով եմ շուտով մենք համերգիտ ներկա կգտնվենք։ Շնորհակալություն հաջողություններով հյուսվելու համար։ Ահա եւ վերջ, ժողովրդական երգի ուղին էր Շանթի եթերում ամփոփեցինք ու Թամիա հիշողությունները։ Մյուս էջերը իհարկե մյուս մասնակիցների հետ։ Սպասեք մեր հաջորդ ուղեկիցներին։